다시 인천 깨지게 두집 나님 무이스카가 임시로 가 이사시카는 아이들아 인사 말주가 두집 나 Հայրենասիրությունը չպետք է տեղայնացնել, հայրենասիրության հիմքերը պարզապես պետք է փնտրել այն տեղ, որտեղ ծնվում ու դաստիարակվում է մարդը։ Եթե մարդը իր ծննդավայրը չի սիրում, չի կարող սիրել և հայրենիքը։ Մեկն առանց մյուսի առ ոչինչ է, սա եւս բնության օրենքն է։ Վանաձորը հայրենասերների քաղաք է, Վանաձորը քաղաք է, որտեղ սերունդների դաստիարակությունը յուրաքանչյուր ընտանիքում, բակում, մեծ ու փոքր կրթօջախում առաջնային է։ Հայեցի դաստիարակությունը պարտք, որը պատասխանատվությամբ կրում են մեր օրյա մտավորականները, ովքեր մնում են հայրենիքում, որովհետև գիտեն դրա արժեքը, մնում են իրենց քաղաքում, որովհետև ծառայում են այդ քաղաքին, ծառայում են գիտելիքով, ծառայում են ապագային, որը առավել լավը դարձնելու համար պետք է պարզապես մնալ։ Մենք խրամատներում ճակատ տալով կպահենք պետությունը, բայց ակամա հեռանալով արդեն այս խաղաղ կյանքից, հայրենիքը թողնելով, այդ ժամանակ պարտություն կգրենք։ Ես ուզում եմ, որ վանաձորցին չհեռանա Վանաձորից, հայաստանցին չհեռանա Հայաստանից։ Իսկ եթե չենք հեռանում, ուրեմն պետք է փնտրենք ու գտնենք մեր առաքելությունը, ուղղակի կամ անուղղակի ձևով նպաստենք քաղաքին, չակնկալելով ոչինչ ավելին, քան Տերը լինելու հպարտությունը։ Մի հարցրու, թե քո քաղաքը ինչ կարող է անել քեզ համար, այլ ասա, թե դու ինչ կարող ես անել քո քաղաքի համար։ Դա ես կարծում եմ, եթե կյանքի բանաձև ընտրի յուրաքանչյուր ոք, ապա այդպես և քաղաքը կշահի, և յուրաքանչյուր մարդ։ Այնպես որ ձեր հարցի պատասխանը հենց այդ էր, որ ես այո, ես ուզում եմ հավատալ, որ ես ի վիճակի եմ Վանաձորը սրտումս կրել։ Վանաձորցին պարտավոր է հավատալ, որ այո, ի վիճակի է Վանաձորը սրտում կրել։ Վանաձորցին առանց Վանաձորի անհայրենիք է, Վանաձորն առանց Վանաձորցու հայրենիք չէ, այլևս։ Պետք է դու արժանի լինես Վանաձորը քո սրտում ունենալու։ Այնքան մեծ սիրտ ունենաս, որ կարողանաս տեղավորել Վանաձորը քո սրտում։ Այսինքն, այսպես բան հավակնոտ կարող է թվալ Վանաձորքս, պետք է արժանի լինես, որ Վանաձորը կարողանաս տեղավորել քո սրտում։ Վանաձորը քեզ տեղավորել է իր մեջ, դու էլ պետք է կարողանաս քո մեջ տեղավորես Վանաձորը, եւ ինձ համար Վանաձորը ամեն ինչ է։ Արման Բերնեցյանը ծնվել է 1979 թվականին Գիրովականում մանկավարժի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել եւ ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի պատմաշխարհագրական ֆակուլտետի պատմության բաժինը, որն ավարտել է գերազանցության դիպլոմով։ Ուսանողական տարիներին ակտիվորեն ներգրավված է եղել երիտասարդական հասարակական գործունեության մեջ։ 1999 թվականին հիմնադրել եւ գլխավորել է Վանաձորի քաղաքային ուսանողական խորհուրդ կազմակերպությունը, որը ներառում էր այդ ժամանակ քաղաքում գործող բոլոր բարձրագույն եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների ուսխորհուրդները։ 2001-2003 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում որպես դասակի հրամանատար, հենակետի պատասխանատուի պաշտոնով մարտական հերթապահություն է կազմակերպել հայ-ադրբեջանական սահմանային հատվածներից մեկում։ Զորացրվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստազորի սպայի կոչումով։ 2003 թվականից նախ մանկավարժություն, ապա պատմություն է դասավանդում Վանաձորի պետական համալսարանում։ Դերևս ուսանողական տարիներից հեղինակել է մի շարք գիտական և հրապարակախոսական հոդվածներ։ Այժմ աշխատում է Արցախյան շարժմանը նվիրված մենագրության վրա։ Անցել է մի շարք մասնագիտական վերապատրաստումներ, այդ թվում Միացյալ Նահանգներում։ Գիտամանկավարժական գործունեությանը զուգահեռ երբեք չի դադարել զբաղվել հասարակական քաղաքական գործունեությամբ։ 2007 թվականից անդամակցել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Բերնեցյանը իր ողջ գիտակից կյանքը համարում է ծառայություն առանց կեղծիքի, կյանք, որը մտավորականը ապրել է փորձելով ոչինչ պակաս չանել։ Նվիրումը պիտի լինի անմնացորդ։ 18-րդ դարի ֆրանսիական գործիչներից մեկը ասում էր, հայրենիքի համար եթե պակաս է արված, ուրեմն ոչինչ չի արված։ Դա կարող է թվալ մաքսիմալիզմ է, բայց եթե Վանաձորի քաղաքի համար ես նաև այդպես եմ բանում,
պատկերացնում բնաբան, եթե ինչ-որ բան պակաս է արված, ուրեմն ոչինչ չի արված, ամեն ինչ պետք է անես, այն ինչ որ քո ձեռքից կգա, իսկ երկրում եմ կարևորը, որ կեղծիկ չլինի, կարևորը գլուխ պահել չլինի։ Հայաստանի պետականությունը հիմնված է առողջ տարերի վրա, ասում է Վերնեցյանը։ Խնդիրները գուցե հենց նրա համար են, որ մարդը շեղվի իրական առաքելությունից, բայց պետք է հիշել, որ Վանաձորի հետ անդառնալի ոչինչ չի պատահել։ Վանաձորցին կարող է լուծել խնդիրները։ Պարզապես Վանաձորը պետք է սիրել բարձրաձայն, վարակիչ սիրով։ Ամենայն դեպս խնդիրներ մենք ունենք, որոնք սակայն լուծելի են, փառք Աստծո, այնպիսի խնդիրներ չեն, որոնք որ այլևս անդառնալի սխալներ, կորուստներ եւ այլն։ Մնում է ուղղակի հավաքվենք, ես սիրում եմ այդ խոսքը ասել, թևքներս քշտենք ու անցնենք գործի, փոխանակ, ինչ ասեմ, ես մի խոսք կար, որ ես շատ համամիտ եմ, հատկապես ես եթե փորձում եմ ինձ ներկայացնել իբր, այսպես ասեմ, մտավորականության, մտավորականը պետք է լինի առողջ քննադատող, բայց նվնվացող չլինի, մտավորականը վհատվող պետք չլինի, որպեսզի վարակի նաև մնացածին, թե չէ վհատվելով ամեն ինչ սև է, ամեն ինչ բան է, այդպես դա ճիշտ չեմ համարում, Այն կան եւ ամենակարևոր բանը, այս հանրապետությունը ունի շատ առողջ կենսունակ տարեր, որի վրա պետք է կառուցել ամենալավը։ Իսկ ասածս նորից եմ կրկնում, մեր կապարանոցի, որովհետեւ այս հանրապետությունը 25 տարվա մեջ արդեն որ երրորդ մարտա հարավերն է կարողանում դիմակայել, անգո մեռած ոչ մի կենսունակ տար չունեցող պետությունը, որը փորձում են մեզ շարկել այդ ելեմ կրկնում հիմքից սխալ, հիմնի վեր սխալ այդ միտքը, դա կրկնում եմ սխալ է, որովհետև այս հանրապետությունը ունի, այս պետականությունը իր հիմքում ունի շատ առողջ տարեր, որոնց վրա պետք է կառուցել դրականը, հենվելով դրականի վրա, թե չէ բացասվելով միայն այսպես մերժելով նիհիլիզմով ոչինչ նորը չի կառուցվի։ Պետականության հիմքում ընկած առողջ տարերից մեկն էլ միասնականությունն է։ Պատերազմում հաղթում է բանակը, ոչ թե զինվորը, իսկ հաղթանակը բոլորինն է, առաջին հերթին մարտնչող զինվորինը։ Ասում են ժողովրդական զանգվածները անթիվ զրոներ են եւ նրանք որակ են կազմում, երբ նրանց դիմացը կանգնում է միավորը, մեկ միավորը։ Հիմա եթե փորձեմ այսպես մի քիչ տեղայնացնել, չմերժելով անհատականությունը, չմերժելով անհատի դերը, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդ ժողովրդից դարերով եկած հայտնի բան հավաքական ուժի մասին, այդ որը հանճարեղորեն ձևակերպեց վերջնական տեսքի բերեց Երիշե Չալենցը, ոչ մի ուժ չի դիմանա, եւ անհատի եւ թիմի հաջողված համագործակցության արդյունքում նույնիսկ ֆանտաստիկ արդյունքներ կարող են բերել, այնպես որ անհատը եւ թիմը դրանք անբաժանելի իրողություններ են։ Բանաց խավատ իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, ուսո պայծառքո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Երիտասարդների կողքին երիտասարդների համար հավատարիմ մնալով որդեգրած սկզբունքին Վանաձորում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմիների ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը հյուրընկալվեց Ծաղկաձորում իրենց երրորդ հանգիստն անցկացնող Վանաձորցի երիտասարդներին։ Ակտիվ հանգիստ, հաճելի մթնոլորտ, նոր ծանոթություններ եւ իհարկե սպասված հանդիպում Մամիկոն Ասլանյանի հետ։ Թեկնածու նախ իրենց նախընտրական ծրագրերն է ներկայացնում երիտասարդների հետ քննարկում վերջիններիս առավել հուզող հարցերը։ Շատ հարցեր այլ երիտասարդներն իրենք են բարձրաձայնում ու ստանում հանգամանալից պատասխան նախընտրած թեկնածուից։ Ֆինանսական հոսքերի ապահովում, կոռուպցիայի կանխարգելում, քաղաքի բարեկարգում, զբոսաշրջության ոլորտի զարգացում, մշակութային կյանքի ակտիվացում եւ այլն։ Քաղաքի զարգացման առաջնահերթությունները համատեղ են վերհանվում։ Մամիկոն Ասլանյանը վերջիններիս ներկայացնում է այն ոլորտները, որոնց զարգացման ուղղված բանակցություններն ու ծրագրերն արդեն ընթացքի մեջ են։ Տնտեսական կողմը մենք կապահով ենք այսօր, իսկ արդեն մոտ 20 միլիոն դոլարի ներդրումներ լինելու Վանաձորում,
ավելի չեմ ուզում ասել, որովհետև 50 միլիոն դոլարանոց ծրագրի մեջ է մտած նաև Վանաձորը ճանապարհների ասֆալտապատման, 200 կիլոմետր ճանապարհ կա ներհամայնքային Վանաձորում, բանակցությունները հիմա շարունակվում են, բանակցությունների ավարտից հետո կազդարարենք նաև դրա հաջողությունը, և եթե այդ էլ լինի, մոտ 70 միլիոն ներդրում է կատարվելու Վանաձորում, որը Վանաձորի համար ահռելի գումար է, չնայած որ դա Վանաձորի քաղաքային տնտեսության կամ բյուջեի հետ կապ չունի, բայց Վանաձորցու համար մեծ կապ ունի տնտեսական առումով, որովհետև բոլոր այդ աշխատանքների մեջ ներգրաված են լինելու վանաձորցիներն ու լորեցիները, և դրանով իսկ նաև իրենց ընտանեկան բյուջեները որոշակիորեն կբարելավեն, իսկ դա արդեն տնտեսական կյանքի ակտիվացում է։ Աշխատանքներ ավարտելուց հետո էլ մենք կարողանանք նաև Վանաձորում այնպիսի մի բան մտածենք, որ ուղենեշի նաև Վանաձորի ապագա զարգացման առաջնահերթությունը։ Մարզական ինտելեկտուալ միջոցառումներից զատ Վանաձորի խնդիրներով մտահոգ հայրենի քաղաքի արևար շատ ապագայի հույսով լեցուն ծաղկածոր մեկնած 100 վանաձորցի երիտասարդների ու Վանաձորի նոր էջը բացող թիմի ներկայացուցիչների միջև ակտիվ հարցուպատասխանը խնդիրների լայն շրջանակ էր ընդգրկում։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ինչպես հիմա, այնպես էլ ընտրվելու դեպքում իրենց թիմը մշտապես ներգրավելու է երիտասարդներին տարբեր նախաձեռնություններում։ Պարզ պատճառով երիտասարդությունը կարող ուժ է, և ամենակարևորը մշտապես զինված նոր գաղափարներով ու դրանք կյանքի կոչելու պատրաստակամությամբ։ Երիտասարդները նկատած կլինեն, որ ինձ համար երիտասարդության կողքին լինելը մեծ պատիվ եմ համարում, ու ես համարում եմ, որ քաղաքի ապագա կառավարման գործում մեծ դերակատարում պիտի ունենան հենց այն երիտասարդները, ովքեր այսօր շրջապատում են մեզ։ Այսօրվա հանդիպումից ես բավականին շատ տեղեկություններ եմ քաղել Մամիկոն Ասլանյանի և հանրապետական կուսակցության մասին, որովհետև մինչ այդ ես ընդհանրապես գաղափար չեմ ունեցել, թե ինչ է պատրաստվում իրականացնել հանրապետական կուսակցության թիմը Վանաձորի համար, և այսօր այս հանդիպումից և Մամիկոն Ասլանյանի ելույթից ես հասկացա, որ հանրապետական կուսակցությունը և հենց Մամիկոն Ասլանյանը բավականին շատ բան ունի անելու մեր քաղաքի համար, և հուսով եմ, որ նրա բոլոր ձեռնարկած գործերը անպայման կիրականացվեն, որովհետև դա նաև շատ կարևոր է մեր երիտասարդության համար։ Տպավորությունները շատ մեծ են, պարոն Ասլանյանը ինչպես մեր, այնպես էլ մեր քաղաքացիների կողքին է, երիտասարդներս և մեր քաղաքացիների կողքին է միշտ։ Շնորհակալ եմ պարոն Ասլանյանին նրա համար, որ շատ հասանելի է մեր համար, մեկ օր անցկացրեց մեր հետ Ծաղկաձորում, շատ գովելի է, շատ ուրախալի է, որ մեր ապագա քաղաքապետը մեր հետ ակտիվ հանգիստ է անցկացնում։ Շատ տպավորված ենք, շատ գոհ ենք հանդիպումից, նրա խոսքը ներ հավատ հույս ներշնչող էր, մենք շատ հավատում ենք նրան, ու բոլորս երիտասարդներս մանավանդ կանգնած ենք պարոն Ասլանյանի կողքին, նրան պետք է ոգեշնչենք, համոզված ենք, որ դա ճիշտ ուղին է, միասին պետք է բացահայտենք Վանաձորի նոր էջը։ Մամիկոն Ասլանյանի հետ երիտասարդները շատ անկաշկանդ, անմիջական զրույց ունեցան, հարց ու պատասխաններ տեղի ունեցան, որոնք հետագայում կյանքի են կոչվելու, քաղաքապետ դառնալուց հետո պարոն Ասլանյանը կարևորեց, որ երիտասարդության հետ համագործակցությունը լինելու է շատ բարձր մակարդակի, և հիմնավորվեց, որ երիտասարդները այն հիմնասյուն են հասարակության, որոնց դերն ու նշանակությունը շատ կարևոր է համայնքի զարգացման գործում։ Երիտասարդությունն է այն առաջ տանող ուժը, որը ներկա ժամանակաշրջանի մարտահրավերներին գիտության ու տեխնիկային համապատասխան կկարողանա նաև հետագա զարգացման ճիշտ որոշումներ գտնել, հաշվի առնելով մտքի ճկունությունը, տեղեկատվական տեխնոլոգիաներին տիրապետել հետ։ Բովանդակալից հանդիպման ավարտին երիտասարդները հյուրերին նաև իրենց գեղարվեստական կատարումներով ողջունեցին, իսկ ճանապարհելուց առաջ Մամիկոն Ասլանյանի հետ լուսանկարվել ցանկացողները միմյանց հերթ չէին տալիս։ Ծաղկաձորից Ասլանյանը թիմակիցների հետ ուղևորվեց Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտ, տեխնացուին այստեղ սպասում էին բազմաթիվ ֆուտբոլասերներ ու ֆուտբոլիստներ, ովքեր մտահոգ են քաղաքի ճգնաժամ ապրող ֆուտբոլային ճակատագրով, առանձնապես մարզադաշտի անմխիթար պայմաններով։ Ամենագլոբալ խնդրից մինչև պրոֆեսիոնալ մարզագնդակների բացակայություն Մամիկոն Ասլանյանը մեկ առ մեկ լսեց ֆուտբոլասերների խնդիրներն ու խոստացավ Վանաձորում վերականգնել ֆուտբոլային լավագույն ավանդույթները։ Շարգրգրված է, որ առաջ տանի ֆուտբոլը։ Այդքան ինչ վերաբերվում է Մամիկոն Ասլանյանին, ինձ թվում է, որ ըստ իր տված խոստումների, եթե անգամ կատարվի այդ տված խոստումների 10%-ը, դա բավականին
բավականին աշխատանք կլինի այս մեր քաղաքի համար։ Այնպես որ հույսը միշտ կա, մարդիկ հույսով են ապրում։ Պարոն Ասլանյանը գործին կկպչի լուրջ ձևով ու վերջապես Վանաձորը կունենա ֆուտբոլային մարզադաշտ եւ բարձագույն խմբի թիմ։ Երիտասարդ ղեկավարը լավ ձևով, մեծ ուժով մեր քաղաքի համար եւ սպորտի համար եւ քաղաքականության համար աշխատանք կկատարի։ Հույսով ենք, որ կկատարի։ Լավ տպավորություն, ուրախացանք, որ վերջապես ֆուտբոլի դաշտը պետք է վերանորոգվի, կունենանք ֆուտբոլի թիմ։ Շատ մեծ ցավ եմ ապրում, որ մեր վաղեմի ֆուտբոլային լավ ավանդույթներ ունեցող Վանաձորում տեսնում եմ ես այսպիսի վիճակ, եւ այս ուղղությամբ ես այսօր խնդրել էի, որ ֆուտբոլասեր ու ֆուտբոլի նվիրյալները Վանաձորի ինձ հետ հանդիպեն, ես իրենց առջև խոստում ունեմ, նաև ինքս իմ առջև խոստում ունեմ, որ ամեն ինչ անեմ, Վանաձորի մարզադաշտը վերականգնվի, այստեղ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կապված գործընթացներ կան, ես իրավական այդ պրոցեսների մեջ խորամուղ լինելուց հետո ավելի մանրամասն կուզենամ պարզաբանումներ տալ եւ տեղեկատվություն տրամադրել, իսկ ու նաեւ դիմել եմ ու հետագայում նաեւ դիմելու եմ մարզաշխարհի այն ներկայացուցիչներին, որոնց հետ եւ անձնապես եմ մտերմական կապերի մեջ, եւ նաեւ վանաձորյան սպորտով, ընդհանրապես վանաձորի կյանքով ապրող ու հետաքրքրվող այն մեր հայրենակիցներին կոչով, որպեսզի միավորվեն վանաձորյան ֆուտբոլի վերածննդի գաղափարի շուրջ։ Սա ինձ համար ոչ միայն սպորտ ու մարզաձև է սպորտը, այլ մարզադաշտն ու վանաձորյան ֆուտբոլային կյանքը ինձ համար նաև մանկական ու պատանեկան հիշողություններ են։ Այս գեղատեսիլ վայրում պետք է ունենանք շատ գեղեցիկ մարզադաշտ և կարողանանք ոչ միայն ֆուտբոլային, այլ նաև սպորտային և այլ կյանքի մասնական միջոցառումներ իրականացնենք, որը ցավոք այս պայմաններով հնարավոր չի անել։ Լուսավոր Հայաստանի ավականու թեկնածու քաղաքացիական ակտիվիստ Հորովել համույթի պարուհի Անահիտ Կարապետյանի եւ ընկերների նախաձեռնությամբ Վանաձորը հայերեն է պարում նախագծի հերթական բաց 10-ն է տարուն 2 թաղամասում։ Հազգային մշակույթի տարածման ու մոռացված նմուշների վերհանման նպատակով այսպիսի միջոցառումներն ավանդական են դարձել, առաջիկայում կշարունակվեն նույն ոգով ու բնակիչների պահանջով։ Նմանատիպ գործողություններից կարելի է համարել առաջինը, որ նման միջոցառումների միջոցով մենք փորձելու ենք վերհանել եւ ազգայինը, եւ միևնույն ժամանակ նպաստել բոլոր ստեղծագործական դրսեւորումներին, որոնք կլինեն մեր քաղաքում։ Մշակութային կյանքի զարգացման համար նպաստավոր նախադրյալներ ստեղծելու Լուսավոր Հայաստանի ծրագրային մոտեցումները հնարավոր կլինի իրականություն դարձնել միջոցների նպատակային հիմնավորված թափանցիկ բաշխելու ու հաշվետու ծախսումներն ապահովելու միջոցով։ Սովորաբար քարոզարշավներն անցնում են ձանձրալի սցենարով եւ քաղաքական ուժերը չեն ներգրավում հասարակական կյանքի մյուս ոլորտները։ Լուսավոր Հայաստանը գալիս է կոտրելու այս կարծրատիպը։ Քաղաքականությունը հասարակական ամբողջ համակեցական կյանքի խտացված իրողություններն է ներկայացնում, այդ թվում նաև մշակույթը։ Եվ հետևաբար այսօրվա կոնկրետ միջոցառումը, որը իր բնույթով մշակութային է, անպայման առնչվում է քաղաքականությանը, որովհետև քաղաքականությունը ինքը պետք է լինի նաև մշակույթի մասին, պետք է լինի տնտեսության մասին, պետք է լինի գիտության մասին, պետք է լինի սոցիալական, տնտեսական հարաբերությունների մասին։ Փորձում են քաղաքականությունը դարձնել հետաքրքիր եւ գրավիչ, որովհետև այսօր Հայաստանում ժողովրդի կողմից քաղաքականության նկատմամբ ստեղծված ապաթիան եւ հիասթափությունը, պատճառը նաեւ դա է, որ քաղաքականությունը շատ չոր եւ ցամաք է եղել մինչեւ հիմա եւ կտրված է եղել իրականությունից։ Մենք փորձում ենք քաղաքականությունը վերադարձնել իրականություն եւ մարդկանց կյանք։ Անահիտ իր մասնագիտական ողջ հմտություններն է դնում բարուսուցման գործընթացում եւ Բաքի տասնյակ բնակիչների համար հանդիպումը վերածում իսկական տոնախմբության։ Գյովընդ, Վերվերի, Փափուռի, Թամզարա, Լորկե, Էջմիածին եւ ելի մի քանի պարերի շարժումներն ամենայն մանրամասնությամբ ցուցադրելուց հետո խումբն սկսում է պարել միասին, պարել հայերեն։ Եվ մենք սկսենք հենց ծայրամասային թաղամասերից, որովհետև մեզ համար չկան կարևոր եւ անկարևոր թաղամասեր։ Մենք նկատելով, որ անկախության օրին նվիրված բոլոր միջոցառումները կենտրոնացած էին ավելի կենտրոնական հատվածներում, որոշեցինք գալ տարուն 2 եւ այստեղ տեղում օգտակար լինել ձեզ եւ փորձել բոլորին այն ավելի կապեր ազգային մշակույթին։
Բարձրացնում 3 4 5 եւ 2 եւ 1 եւ 2 եւ Դիմ ընտրություններում Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակագլխավորող Քրիստ Մարուկյանն ասում է, որ մարդկանց տրամադրությունը գնալով բարձրանում է, ջերմ են վերաբերում իրենց։ Պատճառը քաղաքը ավելի լուսավոր տեսնելու մեծ ցանկությունն է, իսկ դրան հասնելու միակ ճանապարհը Լուսավոր Հայաստանին միանալը։ Մեր ռետորաբանության մեջ, մեր խոսքի մեջ ընդհանրապես չկա ատելության քարոզ, մեր խոսքի մեջ չկա ճշնամանքի սերմանում մարդկանց կուսակցական պատկանելիության կամ քաղաքական դիրքորոշումների առումով մենք անձնավորելու կամ մարդկանց թշնամացնելու ճանապարհով չենք գնացել եւ այնինչ որ ասում ենք, այնինչի համար որ մտել ենք այս ընտրապարիքարի մեջ, դա հիմնականում վերաբերվում է Վանաձորի զարգացմանը բոլոր առումներով եւ Վանաձորի զարգացումը այնպիսի մի դրական եւ չգիտեմ, բոլորի կողմից ցանկալի եւ բաղձալի մի նպատակ է, որի շուրջ մարդիկ պարզապես համախմբվում են եւ մի կողմ են դնում ցանկացած նեղ անձնական շահեր եւ ակնկալիքներ։ Բարերի հանդեպ հետաքրքրություն ունի նաեւ Քրիստ Մարուկյանը, հիմնականում աշխուժ բարեղանակների սիրահար է, խորտ չեն իհարկե ազգային պարատեսակները։ Դե իսկ ռոք երաժշտության վանաձորյան լավագույն ավանդույթները վերականգնելու նրանց ցանկությունը մշակութային լուսավոր Վանաձորի լավագույն գրավականն է։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնի եւ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախաձեռնությամբ անցկացված կլոր սեղան քննարկում, որին ներկա էին հոկտեմբերի 2-ին Վանաձորում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մասնակցության հայտ ներկայացրած Բարգավաճ Հայաստան, Լուսավոր Հայաստան համախմբում, Հայազգային կոնգրես, Դաշնակցություն եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունների համամասնական ցուցակներում ընդգրկված թեկնածուներ։ Ներկաների թվում նաեւ հասարակական կազմակերպությունների անդամներ էին զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ Շահագրգիռ Այլանդզինգ։ Նախ կուսակցությունների թեկնածուները հերթով ներկայացրին այն առաջնահերթություններն ու ծրագրային ուղղությունները, որոնք ներառված են իրենց նախընտրական ծրագրերում։ Այնուհետ ծավալվեց ակտիվ հարցուպատասխան։ Ներկաները հիմնավորեցին, թե ինչու են առանձնացրել այս կամ այն ուղղությունը եւ ինչպես են պատրաստվում հասնել իրենց նպատակակետին։ Ավականու թեկնածուների հարցուպատասխանին հաջորդեց ՀԿ ոլորտի ներկայացուցիչների անդրադարձը այս կամ այն կուսակցության ծրագրային դրույթների վերաբերյալ։ Հանդիպման ընթացքում ներկաներին հարցերուղվեցին նաև զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների կողմից։ Հարցերը հիմնականում ուղղված էին Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչներին։ Նշեցիք, որ նոր էջ եք բացելու, նոր թիմով, նոր ինչ-որ փոփոխություններ, իսկ այդ դեպքում ինչպես հասկանալ Հանրապետականի քարոզարշավային հանդիպումների տրամաբանությունը, երբ ասենք հանրային միջոցառումներ տվյալներում անկախությանը նվիրված կամ քաղաքի բնական միջոցառումներն օգտագործվում են դարձյալ քաղաքական նպատակներով, այսինքն ձեր մարդանշած միջոցառումներ, օրինակ Ստեփան Զորյանի ֆունկցիոնալի միջոցառումը ներկա է եղել որպես հրավիրվածություն, որևէ գերու հանրապետականի քարոզարշավ այդտեղ չի եղել։ Ինչ վերաբերում է դրան հաջորդող 25-ամյակ կապված համապետական միջոցառումները, մենք ունեցել ենք համապատասխան ծրագիր, որտեղ ներգրաված են եղել բոլոր ամենպետական կառավարման մարմինները, գերատեսչությունները եւ ծառայությունները, եւ նման միջոցառումները դարձել քաղաքական գործընթացի ինչ-որ մի մաս մեր կողմից։ Մենք մեզ թույլ չենք տալու։ Երկրորդ հարցը ճիշտ ասած հաղորդաշարին էր վերաբերում։ Հարցի հեղինակի բնորոշմամբ հաղորդաշարի հեղինակը նույն ինքը Վանաձորի թիմ ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում ներգրաված Սամվել Խալաթյանը իր հեղինակային հաղորդման եթերաժամանակը օգտագործում է այլ կուսակցության նկատմամբ հակակարողջություն իրականացնելու նպատակով։ Նույն ցուցակի թեկնածու Լոռու Մարսպետարանի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Վահե Դոխոյանը բացառեց նման մոտեցումը։ Իր հեղինակային հաղորդման ժամանակ քննադատել է երկրում տեղի ունեցող այս կամ այն հարատավոր կամ անհաշտ մթնոլորտը։
պարոն Խալացյանը երբեք քննադատելուց չի նայել, թե ով է այդ իրավիճակը ստեղծել, որ քաղաքական ուժը։ Պարոն Խալացյանը երբեմն քննադատել է նաև հարաբերական ուսուցչական այս կամ այն ինչ որ գործելավորջը եւ այլն։ Այսինքն նաև զբաղվել է որպես հարաբերական ուսուցչական ակամ ինքնակննադատությամբ, իր ուժը քննադատելով։ Սա մեր մոտ նորմալ է, որովհետև մենք առողջ քննադատություն ընդունում ենք ցանկացած մեր ուսուցչականի եւ ցանկացած այլ ուսուցչականի առողջ քննադատություն։ Սա հեղինակային հաղորդում է։ Իսկ քանի որ այն համընկել է քարոզարշավի բուն ընթացքի հետ եւ ցավոք սրտի այն արատավոր երևույթը, որ քննադատեց պարոն Խալացյանը եւս կապված էր այս պրոցեսի հետ, եւ սա օրենքի մեջ միգուցե մի փոքր բաց է եւ վիճելի, մենք առաջարկել ենք պարոն Խալացյանի, եթե այսուհետ նա կանդրադառնա քաղաքական պրոցեսների եւ այն ուսուցիչներին, ովքեր մասնակցում են, կգրվի քաղաքական քարոզարշավ պարոն։ Գարմովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորում շարունակվող նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ Լոռու գազասպասարկման գրասենյակի աշխատագիտների հետ։ Հանդիպման ընթացքում Ասլանյանը ներկայացրեց նախընտրական ծրագրերը, ելույթների ավարտին հյուրընկալողները բուրըն ծափահարություններով են հաստատում վստահությունն ու Վանաձորի նոր էջը բացելու պատրաստակամությունը։ Խոսեց, շատ ճիշտ խոստումներ տվեց, մենք իրան հավատքանք։ Ես հանրապետական եմ ընտրելու, տպավորությունները շատ լավ, շատ լավ մարդալար տպավորություն աթողը մեզ վրա։ Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները սպասված էին նաև Վանաձորի վետերանների խորհրդի հարկի տակ, մինչև հարթակհասնելը վետերանները մոտենում են Ասլանյանին ու վստահեցնում, իրեն են սատարելու առաջիկա ընտրություններում, բացի սա որպես ճանապարհ անցած մարդիկ, նաև խորհուրդներ են տալիս Ասլանյանին, ակնկալում, որ վերջինս կկարողանա լուծել քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Արդեն բուն հանդիպման ժամանակ վետերանները բարձրացնում են աշխարհաքաղաքական հարցեր, անդրադառնում նաև Վանաձորի աղբահանությանն ու ճանապարհ Շինությանը։ Մամիկոն Ասլանյանը վետերաններին վստահեցրեց, որ ոչ մի հարց անպատասխան չի մնալու, բոլոր խնդիրների լուծման ուղիները միասին են բացահայտելու, լավ ծրագրերն էլ իրագործելու են կրկին միասին։ Կաշխատեմ ձեր բոլորից հարցերին բավարար պատասխաններ տալ։ Վետերանները իրենց հարկի տակ համակարգչի կարիք ունեն։ Ասլանյանը այս հարցին էլ լուծում տալուց հետո շտապում էր հաջորդ հանդիպմանը, մինչդեռ վետերանների հետ հանդիպումը տևեց այնքան, մինչև բոլորը կարողացան խոսել իրենց սպասելիքների մասին։ Ես ցանկանում եմ ձեր գործերներ հաջողություն, ինչ որ նպատակ ունեք, այդ նպատակը կատարեք։ Որ դու կընտրվեք։ Կունենանք բարետես խելացի քաղաքապետ, որը գիտի ժողովրդի լեզուն, եւ բոլորս դրա համար կտպարտենք, ու պարտանում ենք։ Բոլորս պետք է օգնենք, որ մենակ ինքը ոչի աշխատելու այդ բոլորը։ Մենք բոլորս իրան որ օգնենք, աշխատանքը գնա եւ մեր քաղաքը կծախքի։ Շատ մեծ տպավորություն ունեմ, շատ լավ մարդ եմ։ Ես կցանկանամ եւ անձամբ ընտանիքով պետք է ընտրեմ նրան։ Միշտ ավակների ու տարեցների խորհուրդը սիրել եմ ու ընկալել եմ, հետեւաբար ես չէի կարող չայցելել ու վետերանների հետ զրույց չէի կարող ունենալ, իհարկե վետերանները ի վետերանների մեջ նաեւ կան, ասենք, ավելի սուր շեշտադրումներ, որովհետեւ մարտիկին աշխատանքային փորձ ունեն, նախկին ուրիշ երկրում են ապրել, այսօրվա երկրին համապատասխան ինչ որ իրենք բնական իրենց դժգոհություններն արդեն, բայց զրույցը անցավ շատ սկզբում սուր, բայց հետո շատ դրական լիցքերի վրա ավարտվեց կրկախառնությունով, որի համար ես շատ գոհ եմ, քանի որ ավակ սերունդը, որը նաև կիրթ սերունդ է, կրթված սերունդ է ու բանիմաց, իրենց հետ ավելի հեշտ ու ճիշտ է բանավիճելը։ Հանրապետականի համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը սպասված էր նաև Վանաձորի բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքում։ Այստեղ վերջինիս ուղեկցում էին ոլորտի ներկայացուցիչներ բժշկական կենտրոնի տնօրենի գլխավորությամբ։ Բուժաշխատողները, բացի Ասլանյանի նախընտրական ծրագրերի մասին լսելուց, խոսեցին նաև իրենց սպասելիքների մասին։ Մասնավորապես ակնկալում են, որ Ասլանյանը ընտրվելու դեպքում լուծում կտա գերեզմանատան նոր ճանապարհի խնդրին, նաև հատուկ օրերին անհրաժեշտություն կա, որ երթուղային
աշխատի դեպի գերեզմանատուն։ Ասլանյանը նշեց, որ մինչև քաղաքական դաշտ մտնելն է այդ խնդրի մասին բարձրաձայնել, ուստի հաջողության հասնելու դեպքում օրակարգային լուծում պահանջող հարցերից մեկն է լինելու։ Բացի սա, ըստ բժիշկների, անհրաժեշտություն կա, որ նոր կառուցվող բժշկական կենտրոն ունենա երկու մուտք, մեկի փոխարեն։ Ասլանյանը նշեց, որ այս թեմայով կխոսի շինարարի հետ և դրական և բացասական պատասխանի դեպքում լուր կտա։ Հարցը կբարձրացնեմ, որովհետև երկրաշարժը ցույց տվեց, որ երկրաշարժի ժամանակ ովքեր ներքև հիվանդանոցում էին, 3 ժամ հետո մուտքը փակվեց։ Եվ եթե հիշում եք, կատնախոհանոցի հետևից դուռը բացեցին, որ կարողանան մեքենաները մուտք գործել ու աշխատել։ Դա մեծ խնդիր դարավ, էլի մա առաջի կա չեմ ասում։ Աստված տա, որ դենց հերթ էլ գոյանան միայն ծննդատան է։ Աստված ելն եք, բոլորը ասեն ձեր կոմնենք, ձեր թիկունքին են և ձեր ձայները ձեր։ Ձեր են տարի հարաբերության ուշացրանք։ Այն գիտեմ, արժանիքներ ունի, կանի իրախոստումները, կկատարի։ Մամիկոն Ասլանյանը համակարգացիների հետ հանդիպում ունեցավ նաև բազում թաղամասի Համբարձումյան փողոցում։ Հանդիպման մեկնարկը տվեցին ոչ թե հյուրերը, այլ մի կին, ով մի շարք դժգոհությունների մասին խոսեց, որոնք ոչ մի կապ չէին կարող ունենալ ավական ու թեկնածուների հետ։ Նրանց սկսեցին հակադարձել թաղամասի բնակիչները։ Մի փոքր բանավիճելուց հետո սկսվեց հանդիպումը։ Մամիկոն Ասլանյանը նախ պատասխանեց բնակիչներին հուզող հարցերին։ Դրանք բազմաթիվ էին, շենքերը ամրացման կարիք ունեն, վերելակները կամ չեն աշխատում, կամ վատ են աշխատում, աղբահանությունը իրականացվում է ոչ անհրաժեշտ մակարդակով։ Մի խոսքով, բազումն այն թաղամասերից է, որտեղ քաղաքին հատուկ բոլոր խնդիրներն առկա են։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, որ բոլոր խնդիրները կլուծվեն ըստ առաջնահերթության, եկել են դրանք արձանագրելու, որպեսզի հաջողության հասնելու դեպքում անցնեն լուծման աշխատանքներին։ Այսօր 7-րդ հանդիպումն էր թվով բազումեցիների հետ։ Բազումի խնդիրների լուծումը, եթե գլոբալ առումով նայենք, հիմնականում էլի վերաբերվում է շենքերի տանիքներին, ամրացման ենթակա շենքեր կան այստեղ ու վերելակների խնդիր կա մեծ, շատ ակտիվ ու բազմամարդ հանդիպում էր։ Շատ մեծ տպավորություններ, մեծ հույսեր, որ մեր քաղաքը կծաղկի, երբեմնի կանաչ Վանաձորը կվերադառնա։ Շատ բարձր և շատ լավ ու մեծ հավատով եմ եկել ու սպասում եմ մեծ հավատով իր աշխատանքին, որը հուսով եմ պիտի ծառայի ժողովրդի բարեկեցությանը։ Շատ լավ տպավորություն ունենք, մեր թեկնածու Մամիկոն Ասլանյանը իր ազրույցի մեջ մենք հասկացանք, որ ինքը եր ընտրվելու դեպքում քաղաքին շատ օգուտ կտա։ Մենք իրան ենք ընտրելու։ Ենք ընտրել, նա իմ տղան է, իրան ենք ընտրել։ Շատ ընտիր մարդ է։ Հագեցած օրվա վերջին հանդիպումը Վանաձորի Ցալկուտ թաղամասում էր, մասնավորապես լուսավորիչ 34 շենքի բակում, որտեղ Մամիկոն Ասլանյանին ու նրա թիմագիցներին աղուհացով, ծափահարություններով ու բարձր տրամադրությամբ են դիմավորում։ Թաղամասի բնակիչները նաև պաստառներ էին պատրաստել, որոնց վրա գրված էր «Մենք քո կողքին ենք, Մամիկոն Ասլանյան, մենք ձեզ վստահում ենք»։ Դիմավորման արարողությունից հետո հյուրերն ու հյուրընկալողները անցան հարց ու պատասխանի, ինչպես նաև նախընտրական ծրագրերի ներկայացմանը։ Ծրագիր, որով նախատեսվում է Վանաձորում զարգացնել ենթակառուցվածքները, ներդնել աղբահանության նոր համակարգ, ստեղծել աշխատատեղեր, հիմնանորոգել ճոպանուղին, քաղաքի 200 կիլոմետր ճանապարհները բարեկարգել և այլն։ Իսկ այս ամենի և ավելի իրականացման համար բոլոր նախադրյալները կան, մնում է վանաձորցին իր ձայնը տա քվյաթերթիկում 6-րդ համարին, այսպիսով վերահաստատելով Վանաձորում առանցքային փոփոխություններ իրականացնելու կամքը։ Հանդիպումը ակտիվ ընթացքի մեջ էր, երբ տեղումներ սկսվեցին անձրևի տեսքով։ Մամիկոն Ասլանյանը մերժում է անձրևանոցը ու անձրևի տակ պատասխանում բոլորի հարցերին ու խոսում բոլոր անելիքներից, վստահեցնելով, որ իրենք ստեղծելու են ազատ դաշտ։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ծառայել Վանաձորին ու Վանաձորցուն, խրախուսվելու են, միասնականությամբ են բացելու Վանաձորի նոր էջը։ Մեր շիտակությունն ու մեր բռնած ուղին հաստատ ու ճիշտ է լինելու, ու մենք ունենալու ենք ապագա 5 տարիների ընթացքում բարեկարգված, կանաչ, զբոսաշրջության համար պիտանի Վանաձոր,